Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կողմից 794 ուսանողի ուսման վարձի փոխհատուցման հավաստագրերի տերերի շարքում նաև լոռեցի ուսանողներ էին։ Արմինե Սարգսյանը նրանցից մեկն է, սովորում է Վանաձորի մանկավարժական համալսարանում։ Ապագա մանկավարժն ասում է, որ աջակցությունը ուսանողի առաջադիմությանն է առաջին հերթին աջակցում։ Կառավարության և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի այս ծրագրի մասին իր բուհից է տեղեկացել։ Հետո համապատասխան փաստաթղթերն ուղարկել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամ և պարզ է դարձել, որ կրթաթոշակի փոխհատուցման հավաստագիր իրեն էլ կհասնի։ Մեզ հրավիրեցին այնտեղ վկայականներ բաշխելու համար և այնտեղ անակնկալի եկանք, չգիտենք, որ պետք է զղջանան և բոլորս ուրախացանք և ուզում եմ խոհնակալություն հայտնել Հայաստանի երիտասարդական հիմնադրամին նման աջակցություն ցուցաբերելու համար։ Հովիկ Աբրահամյանը հավաստագրերը հանձնել է բարձրագույն ուսումնական հաստատությունների ուսանողական խորհրդների նախագահներին, կառավարության ղեկավարը շնորհավորել է ուսման վարձի փոխհատուցման հավաստագիրն ստացող ուսանողներին, համոզմունք հայտնելով մրցույթի անաչառ ու թափանցիկ անցկաց մանկապակությամբ։ Վարչապետը գոհունակություն է հայտնել 2011 թվականից իրականացվող ուսման վարձի փոխհատուցման ծրագրի ընթացքից և վստահեցրել, որ գործադիրը շարունակելու է աջակցել ծրագրի իրականացմանը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը և կառավարությունը շատ արդյունավետ համագործակցում են և նպաստ է այս ծրագիրը մեր բոլոր այն ուսանողներին, ովքեր որ ունեն սոցիալական խնդիրներ և մեր սահմանամերձ բոլոր համայնքներում մոտ 142 ուսանողներ օգտվել են առանց մրցույթի և ես կարծում դա շատ արդար է և մեր քայլերը շարունակական բնույթ են կրելու։ Մոտ 6 տասնյակ լոռեցի ուսանող ստացել է հավաստագրեր։ Մասնակցության հայտերն ու վստահությունը նախ կրթության, հետո նաև աջակցության ուղված տարիների դինամիկան է ապացուցում, ասում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի համակարգող Վահե Դոխոյանը։ Հետո այս ծրագիրը ստացավ իր դրական արձագանքը և ծրագիրը այժմ երիտասարդների և ուսանողների կողմից շատ պահանջված է։ Ծրագրի արդյունքում մենք տեսնում ենք, որ ուսանողների մեջ ավելանում է մրցակցությունը ուսման տեսանկյունից, ասածս փաստում մասնակցության թվերը, երբ մասնակցում էին 20-30 ուսանողներ, այժմ մասնակցում են մոտ 80-100 ուսանողներ, որոնցից, եթե չեմ սխալվում, 54-ը ստացել են այս ծրագրի հետ կապված սերտիֆիկատներ։ Իհարկե կցանկանամ, որ այսպիսի ծրագրերը բազմաթիվ լինեն, որովհետև ուսանողին ոգեկոչում է ավելի լավ սովորել, ավելի առաջ գնալ։ Ուզում են նմանատիպ ծրագրեր պետք է շարունակվեն իրականանալ, որովհետև դա շատ է ոգեշնչում յուրաքանչյուր ուսանողի, թե նրա առաջադիմության և թե ֆինանսապես օգնում։ Հովիկ Աբրահամյանը կարևորել է ծրագրի շրջանակում նաև առանց մրցույթի Հայաստանի Հանրապետության սահմանամերձ համայնքներից 142 ուսանողի ուսման վարձի փոխհատուցումը և հորդորել երիտասարդներին արդյունավետ օգտագործել ուսումնառության տարիները։ Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ Հայաստանի երիտասարդական հիմնադրամն ուսման վարձերի փոխհատուցման ծրագիրը իրականացնում է 2011-ից։ Այս տարի հավաստագիր ստացողներից 652-ը պետական, ոչ պետական բուհերի առկա ուսուցման, բակալավրիատի առաջին կուրսի անվճար համակարգում չընդգրկված ուսանողներ են, ովքեր փոխհատուցում են ստանում մրցութային կարգով։ Այս խմբում ներառված են բարձր առաջադիմություն ունեցող, հասարակական ակտիվություն ցուցաբերող, ինչպես նաև սոցիալապես անապահով ընտանիքների և միակողմանից նողազուրկ ուսանողները։ Մյուս խմբում ընդգրկված է Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սոցիալական աջակցություն ունեցող Հայաստանի Հանրապետության սահմանամերձ համայնքների պետական, ոչ պետական, միջպետական բուհերի առկա ուսուցման համակարգի բակալավրիատի առաջին կուրսում սովորող 142 ուսանող, ովքեր փոխհատուցում ստանում են առանց մրցույթի։ Իր միջոցներից հաշվին երիտասարդական հիմնադրամն ամբողջությամբ փոխհատուցում է նաև 2 և ավել երեխա ունեցող ուսանող ծնողների ուսման վարձը։ 2011 թվականից ի վեր երիտասարդական հիմնադրամը տարբեր ծրագրերով փոխհատուցել է շուրջ 5000 ուսանողի ուսման վարձ։ Այս ամենը փոստում է, որ գիտելիքը տեղ ունի յուրաքանչյուրիս կյանքում և այն գնահատելը մեծ ուրախություն էր մեզ համար։ Ոգևորում է ուսանողին, ուսանողը սկսում է ավելի լավ սովորել, նա պայքարում է, որպեսզի իր գնահատականները բարձր լինեն և արժանանակ արդեն համապատասխան պարգևների և գովասանքի։ Ուսանողների խրախուսում է ավելի լավ սովորել, որպեսզի ավելի մասնակցեն նմանատիպ ծրագրերի։ Փորձում ենք նաև բոլոր մակարդակներում երիտասարդներին ներգրավել և քաղաքական գործընթացներում և տնտեսական, դա լինելու է մեզ համար գերակա ուղղություն։ Իսկ ահա հավաստագիր ստացած լոռեցի ուսանողներն իրենց հերթին խոստանում են, լավ են սովորելու։ Անետ Կարպետյան, Համդետ Պապանյան, Մոլորակ։